Հերթական անգամ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի ուշադրության կենտրոնում Արմավիրի մարզի սոցիալապես անապահով ընտանիքներն են։ Հիմնադրամի սոցիալական ծրագրից այս անգամ ևս օգտվել են Արմավիր քաղաքի եւ հարակից համայնքների ավելի քան 300 բնակիչ։ Մարտիկ շատ նեղ են, այո, մարտիկան այսինքն այս տա կարիքը շատ ունեն էլի, չեն կարողանում ապրել։ Այսինքն մարտկանց բոլորին հասնում է, բոլորին օգնում է։ Մարտիկ ունեն այս աջակցության կարիքը եւ ինչու՞ չէ։ Այս ամանորիշը մի սա էլ, մի քանի օրվա ինչ որ մի բան է։ Ուրախ նոր տարիքա իր վրա, որ բոլորին օգնում է, հասնում է, դու Աստվածն էլ իրան հասնի։ Շատ եմ ողջունում այս նախագիծը, ի սրտե խորոց եմ ասում, հալալ են իր կերած կաթը, որ այդ մոր կատնակեր է, ապրի Ծառուկյան Գագիկը, էլ ինչ ասեմ, ամեն ինչին էլ հասնում է, էլ ոնց հասնի։ Երկու երեխա ունեմ, նպաստի հույսին եմ ապրում, վարձովեմ, ամուսին չունեմ։ Ուղղակի օգնության կարիք իրոք ունեմ, կոհեմ պարոն Ծառուկյանից, ես միշտ էլ դիմել եմ, թեկուզ գումարով, թեկուզ սնունդով, ինքը ինձ աջակցել է։ Հենց այսօրվա նախաձեռնությամբ էլ պատասխանատուներն ամփոփում են տարին։ Միայն 2019 թվականի ընթացքում Արմավիրի մարզում հիմնադրամի խոշորամասշտաբ սոցիալական ծրագրերից օգտվել է ավելի քան 2000 ընտանիք։ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ օգնություն տրամադրելիս մշտապես առաջնահերթություն է տրվել առավել խոցելի խմբերին։ Շնորհակալ ենք պարոն Ծառուկյանին, որ Արմավիրի մարզը առանձնահատուկ ուշադրության կենտրոնում է։ Մեր հերթական ակցիան Արմավիրի քաղաքն է հիմնականում եւ հարակից համայնքները։ Այսօր նորից նույն 300 շահառու օգտվեցին մեր ակցիայից։ Գիտեք, այնքան թեթևացած եմ զգում, որ մարդիկ գնում են գոհունակ։ Բազմազավակ ընտանիքներ, Արցախի պատերազմի մասնակիցներ ու զինծառայողներ ունեցող անապահով ընտանիքներ, հաշմանդամություն ունեցող անձինք, միայնակ թոշակառուներ ու տարեցներ։ Հիմնադրամի պատրաստած սնունդով լի տոպրակները ստանալուց հետո արմավիրցիները առանձնահատուկ շնորհակալություն են հայտնում Գագիկ Ծառուկյանին դժվարին պահերին մշտապես իրենց կողքին լինելու համար։ Ունեմ 7 երեխա, որից մեկը Ծառայում է հայոց բանակում։ Գագիկ Ծառուկյանի ամեն մի օգնությունը բոլոր ժողովրդի համար արժի ամեն ինչ։ Ապրում եմ Բագուն տնակում եւ շնորհակալ եմ, որ Ծառուկյանը չի անտեսել, ասենք ինձ նմաների։ Միշտ էլ հարգել եմ Ծառուկյանին որպես մարդ, իր բարեգործություններով, միշտ էլ լսել եմ իր ելույթները, տեսել եմ, թե ինչ էր արել մարդկանց համար։ Անտարբերությունը ամենամեծ չարիքն է, որ ամենուրեք կարող ենք հանդիպել։ Մենք հանդիպելով պարոն Ծառուկյանին, նրա օգնությանը դիմելով, ստացել ենք ամեն ինչ, այսինքն բարոյապես օգնել ամեզ և նույնպես բոլոր կարիքավոր շահառուներին։ Աջակցում է ժողովրդին, բոլորին է աջակցում և ունենք կարիքը։ Օգնության ձեռք մեկնել առավել դրա կարիքն ունեցողներին, փոքրինչ թեթևացնել դժվարին պայմաններում ապրող քաղաքացիների հոգսը, նախաձեռնության հիմնական նպատակն է, իսկ հիմնադրամը Արմավիրի մարզում սոցիալական ծրագրերը կշարունակի նաև հաջորդ տարի։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։